Ողջույն սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Գանե Ավետիսյանը, ձեր գլխավոր խորհրդատուն։ Ձեզ եմ ուզում ներկայացնել ցանցային մարքեթինգի մի քանի առավելություններ։ Առավելությունները շատ-շատ են, դրա համար ես փորձել եմ առանձնացնել ամենագլխավորները։ Մենք զբաղվում ենք ցանցային մարքեթինգով նրա համար, քանի որ ցանցային մարքեթինգը համարվում է կատարյալ բիզնես։ Նրա առավելություններն են. Եթե դու ունես լավ լիդեր, նաստավնիկ, դու ունես քո համար կատարյալ օրինակ, ումից կարող ես սովորել, քանի որ ցանցային բիզնեսը զարգանում է թիմային աշխատանքի արդյունքում, և յուրաքանչյուր լիդեր վաստակում է միայն այն դեպքում, երբ վաստակում է նրա թիմը։ Այսինքն, քո նաստավնիկը հետաքրքրվում է քեզանով և ցանկանում է օգնել քեզ, որպեսզի դու գումար վաստակես, որովհետև միայն քո վաստակելու շնորհիվ է նա գումար վաստակում։ Այդ ժամանակ հաջողության հասնելու տոկոսը ավելի է մեծանում։ Ձեր եկամուտները ցանցային մարքեթինգում ավելի հեշտ և արդյունավետ է, քան այլ ավանդական բիզնեսներում։ Այստեղ կա փոխհետաքրքրություն և փոխադարձ օգնություն։ Դուք հետաքրքրվում եք ձեր նաստավնիկով, իսկ նաստավնիկը հետաքրքրվում է ձեզանով։ Արդյունքում մեծանում է հաջողության հասնելու շանսերը։ Ցանցային մարքեթինգը նման է մրջյունների խմբին։ Առանձին-առանձին նրանց վերցրած, նրանք իրենց գործունեությամբ աչքի չեն ընկնում և արդյունավետ չեն աշխատում։ Իսկ երբ վերցնենք բոլոր մրջյուններին և համախմբենք, կստանանք ամբողջական պատկեր և այդ ժամանակ կերևա նրանց կատարած աշխատանքը, որը կլինի ավելի արդյունավետ, քանի որ նրանք նույն գործունեությունը չեն ծավալելու մենակ, այլ աշխատելու են խմբով։ Ցանցային մարքեթինգում արդյունքի հասնելու համար մենք պետք է ստեղծենք մեր թիմը, որը համալրված կլինի այն մարդկանցով, որոնք միմյանց կլրացնեն, իրենց նպատակասլացությամբ, իրենց հումորով, իրենց մտքերով։ Երբ որ դրանք հավաքվում են մեկտեղ, ստացվում է մտքի փոթորիկ և թիմ, որը ջարդում է իր առջև առաջացած ցանկացած խոչընդոտ, անցնում է ցանկացած սահման։ Թիմում պետք է ներգրավված լինեն տարբեր մտածելակերպի և տարբեր նպատակներով մարդիկ, որպեսի մեկը մյուսին լրացնեն։ Այդ ժամանակ ամեն մեկը կատարում է իր գործողությունը, որը թիմին բերում է իր արդյունքը, և հենց սա է ցանցային մարքեթինգը։ Իհարկե, կլինի լիդեր, որը ավելի շատ հումոր է անում, որը ավելի շատ ճարպիկություն է անում, ավելի շատ մարդկանց է իր հետ առաջ տանում, և ավելի շատ պատասխանատվություն է իր վրա վերցնում, և միշտ ձգտում է ավելի մեծ եկամուտների, քանի որ նրա հետ մարդիկ առաջ են գնում։ Շնորհակալություն, ձեզ հետ Գանե Ավետիսյանն էր։